Այսօր կատվածահարը եղել Գորիս Կապանի այլընտրանքային ճանապարհը, Հայլուրի Սյունիքի թղթակիցները երեկոյան Գորիսից վերադառնալիս ֆիքսել են, որ Տաթև աղվանի ճանապարհին խցանման մեջ է մնացել պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը։ Դեպքի վայր հասած ոստիկանները արագ բացել են նախարարի ավտոշարասյան ճանապարհը։ Սյունիքում մեր գործընկեր Շանուշ Միրզոյանը նաև հայտնել է, որ այլընտրանքային ճանապարհի երթևեկությունը շարունակում է ծանրաբեռնված մնալ նախորդային եկած զյան պատճառով։ Նա զրուցել է խցանման մեջ մնացած վարորդների հետ։ Կարծում եմ անվտանգ չէ այդ ճանապարհ հատվածը, որովհետև մաքսակետերը տեղադրված են, տեղադրված է ոնց որ նաև սահմանապահ հսկողություն, իսկ մենք Ադրբեջանի հետ հիմա պատերազմական վիճակում ենք, այսինքն ես չգիտեմ, ես ինչ կարգավիճակով եմ մտնելու Ադրբեջանի տարածք եւ այդ տարածքից դուրս կգամ թե չէ։ Դրա համար որոշեցի ես այլընտրանքային ճանապարից օգտվել, որի մասին զեկուցել էին կառավարության անդամները, որ իբր պատրաստ է շահագործման, վերջացրել են հիմնանորոգման աշխատանքները, բայց ինչպես տեսնում ենք, երևի երրորդ օրն էլի արժեք շահագործման ճանապարհի, արդեն խցանում մոտ 2 կիլոմետր, այսինքն սա լուծում չէ։ Եթե մեզ ուզում են հրամցնել, որ սա լուծում է, որպես այլընտրանք Գորիս Կապան ճանապարհին, սա իսկապես լուծում չէ, եւ ձմռանը ստեղ դժոխք է տեղի ունենալու, եթե ձյուն եկավ։